Նախորդ սերիաներում։ Զզվում եմ քեզանից։ Բարի բաժանվենք։ Բայց քանի որ չես սպայլ, հիմա ինձ ասա տենամ դու ով ես։ Լավ էլ գիտես ով եմ։ Վայ, վախենում եմ։ Դու հասկանում ես, որ ինձ ճանաչեն ինչ կլինի։ Բա որ Արմանի պապան այնտեղ եղավ, բա որ մաման այնտեղ եղավ։ Վայ աստված, ինչ վախկոտ ես դու։ Ես իմ կյանքում այսքան վախկոտ լրագրող չեմ տեսել։ Ախր ինչի՞ց ես վախենում, պապ, ի՞նչ ա եղել։ Ո՞մից ես վախենում։ Ախր տղաս։ Ինչ որ քեզ հետ կատարվեց, ես հիմքի ունեմ վախենալու։ Համարյա թե քունս կորցրել եմ, շատ անհանգիստ եմ, շատ։ Հիմա էլ ես գործարանը։ Անունը ծանր ա։ Գիտես ինչ, մարդկանց նախանձը մեծանում ա, չգիտեմ, անհանգիստ։ Ախր այ պապ, գործարանը ի՞նչ, ես ոչ մեկից գործարան չեմ գողացել, ոչ մեկի չեմ խաբել, հարամություն չեմ արել, այդ գործարանը հալալ քրտինքովս եմ արել։ Պապ, Մոսկվայում բիզնես եմ ծախել, ես գործարանն եմ արել, ի՞նչ եմ արել, ի՞նչ ունենք վախենալու։ Բայց այն որ շորը ցերեկով քեզ ուզում էին սպանեին, այդ հիմքեր ա տալիս, որ ես վախենամ։ Ճիշտ ա, դու երջանիկ պատահականության ողջ մնացիր, բայց այդ գործը չի փակվել, չի բացահայտվել, իսկ այդ մարդը ազատ իր համար ման ա գալիս։ Պապ, այդ գործը կբացահայտվի, դու մի մտածի։ Տխես, ամեն քո տնից դուրս գալուց ես վախենում եմ, մինչև տուն ես գալիս կես մարդ եմ դառնում, շատ եմ անհանգստանում, փորձում եմ ցույց չտամ մորդ, բայց չի ստացվում, հետո մենակ դու չես, ես բոլորի համար եմ անհանգստանում, այն աղբորդ համար, ախր շատ տաք հայրուն ա։ Հա, Ռուբենի ի՞նչ կապ ունի, Ռուբենը երեխայ ա, ի՞նչ արել Ռուբենը։ Եթե մեկ ուզում ա քեզ սպանի, ի՞նչ իմանաս դա ինչի անդունակ, մի գուցե վրեժ լուծելու համար ուզենա աղբորդ վնասի, աստված չանի, բայց ես անհանգստանում եմ։ Պապ, դու հանգիստ արի, ես կգտնեմ Ռուբենին ու տուն կտանեմ։ Դե այնա չկա, անջատած ա։ Ոչինչ, կգտնեմ, հանգիստ արի։ Ձեզ պատի բա տալի, բրակ։ Գործարանի մաղարիշն ենք թողում, ախպերս։ Չէ, ես ինեն ձերի է, ջոգիր, գործարանի համար էլ եք խմենք, դուք պատվիրեք ինչ ուզում եք։ Լսի, ասում եմ երկուցից չկանչենք։ Բայակ է, չկանչելը որն է, կանչի, ում ուզում ես, նենց ես վախաստում, որ ում ուզում ես զանգի կանչի։ Քանի օք եմ կանչում։ Ապը քանի օքի ուզում ես։ Այ ջան եմ ասել, ախպերս էսօր մեծ արուստի դիջենի է անում։ Հա, անում ա, լավ էլ անում ա, էսօր ապը տժում ենք, մինչև վերջ, տժ, տժ, ջոգիր։ Ես գնում ես, հա։ Հա, գնում եմ, ուզում էիր գնա է, չէ, ես էլ գնում եմ։ Դե սող վեշերը թավակի, ոչ մի բան չթողնես քեզնից տեղ, հետքը չլինի, չեմ ուզում։ Ես հիմա առայժմ մի քանի շոր կվերցնեմ, հետո կգամ իրերիս հետևից։ Ինչի, սիրույթ մենակ քեզ ա ընդունում, հա, շորերի տեղ չկա։ Լսի, ես քո հետ վիճելու հավես չունեմ, գոնե այս անգամ, արի չկռվենք, հա, խնդրում եմ, ես սիրոյի չունեմ ու վերջ։ Դրա համար ես տենց ափալ-թափալ հավաքվում, հա, շորերը թավաքեցիր, վրաս գնում ես, երկու օր էլ զզվացրեցիր, բաժանվենք, հա, բաժանվենք,
թե Սիրուհիտը ասել, միչև չբաժանվես աչքիս չերևաս, հա? Որ մեկն ասա։ Լսի, ես ուղակի չեմ ասում։ Մենք բաժանվում ենք։ Բաժանվելուց հետո թե ես Սիրուհի կբայեմ, թե ես կամուսնանամ, թե ես ամբողջ կյանքս մենակ կապրեմ, դա քեզ չպիտի հետաքրքրի։ Լավ իմացի, եթե այսքան ժամանակ Արմանից գերեզմանն էր մեր մեջ, հիմա ես դրա վրայով էլ կանցնեմ, բայց քո քթերով կբերեմ։ Լավ հիշի այդ բանը, ես թույլ չեմ տա, որ դու երջանիկ լինես։ Ես երջանկություն չեմ փնտրում, ես խաղաղություն եմ փնտրում, հոգու խաղաղություն եմ փնտրում, ես ուզում եմ իմ հոգիս վերջապես հանգստանա։ Քո հոգին վաղուց է հանգստացել, որ Արմանի կորուստը սենց շուտ մոռացար ու վեշերդ հավաքում ես, սենց հանգիստ գնում ես, վայրքներ ես ուզում, հա, գնա, տեսնեմ քանի օր կձգես, քանի օր քեզ կպահի Սիրուհիդ։ Լսի, փողերդ քամուն կտա, ձերքիցդ կվերսնի ու դուրս կշպրտի։ Ստվան ջան, ես ինչ բախտ տվեցիր ինձ, այսքան համբերեցի, այսքան պահեցի, որ վերջում սենց բան լինի, ինչի համար Աստված ջան։ Անահիտ, ես մնացի մենակ, մնացի մենակ, շորերը հավաքեց գնաց Սիրուհու մոտ։ Բայ, հոգնեցի, հոգներս են վայտոցրել ու իսին շոքեր։ Մամ, դու զգացիր չէ, բայց Վարդի մտքով ընդհանրապես չէր անցնում, որ ես կարամ Ավոյի կինը լինեմ, հա ասում ա, միատ լավ տղա գտնես։ Որովհետև դու Ավոյիդ շատ փոքր ես։ Այ քեզ բան, փոքր ինչ կապ ունի, դու պապայից ինչքան փոքր ես, հն ասա։ Մերն ուրիշ էր, այն ժամանակ ուրիշ էր, դու մեր հետ մի համեմատվի։ Ոչ մի բանն էլ ուրիշ չի, սերը տարիք չի հարցնում, ես որ ուզեմ Ավոնին նման աղջկան, ինչի պիտի չուզի, գիտես ինչ եմ արել։ Ինչ ես արել։ Վարդի շորերը հատուկ չտվեցի, նենց խառնված իջավ, իրերը մոռացավ ավտոյի մեջ, ոնց որ մենք… Որինչ։ Դե երեկոյան կգնամ իրանց տուն, կտանեմ, ուշ կլինի բնականաբար, Ավոն ինձ տուն կբերի ու մենք կխոսանք։ Լավ ես մտածել։ Տեսնում ես մամ ջան, ուղեղս հազարի տակ աշխատում է։ Տավ ջան, աղբեր ես, ապրելի գործս քեզ անգետ։ Դու դուխով ասա, աղբեր ես, ինչ ա եղել։ Հրա Ռուբոն չկա, հեռախոսն անջատելը կորել այդ լակոտը։ Հասկացա, փորձեմ գտնեմ։ Ես էլ եմ ման գալիս։ Ես գիտեմ ու ասեմ, որ շուտ կգտնեմ։ Դե կապի մեջ լինենք, Տավ։ Կապի մեջ, աղբեր ես։ Էդգար, ապեր ես օֆիսում եմ, դու երբ կգաս։ Լրիվ մոռացել է, Էդգար, գալիս եմ, լավ։ Ինչ որ բան ա եղել։ Գալիս եմ։ Վիճել եք էլի։ Մենք միշտ էլ վիճում ենք, մենք երբ չենք վիճում, որ… Լավ, իմա հանգստացի, լաց մի եղի, հանգիստ զրուցենք։ Անահիտ, լսի, Սմբատը կգա, նա հաստատ հետ կգա, լավ հիշի ես խոսքս։ Չէ, Վարդ, նա էլ հետ չի գա, վերջ, վերջացավ ամեն ինչ, նա հաղթեց, այդ լիրբը հաղթեց, Սմբատը էլ չի գա հետ։ Տեսնում ես, ենքան ասեցիր, ենքան մատով մտար մեղվի բունը, այդ մարդը զզվեց, թողեց գնաց։ Ինչ ես խոսում, ինչ զզվեց, նա գնացել է Սիրուհու մոտ, հիմա Արմանը չկա, ումից ինքը կքաշվեր, կամաչեր։ Լավ, հանգստացի։
Ես հիմա էլ Սմբատին չեմ կարա տենց կորցնեմ, չեմ կարա թույլ տամ, որ ինքը գնա, որովհետև սիրում եմ իրան, կապվել եմ իրան, հասկանում ես, սովորել եմ, ես այդքան արհամարանք եմ իրա կողմից տարել, որ չգիտեմ, ու այդ ամեն ինչը գիտես ինչի, որ ուղղակի կողքից լինի ինքը, այ դրա համար դիմացել եմ, մտածում էի, կանցնի կգնա, դիմանում էի, համբերում էի, բայց զգում էի, որ կողքին մարդ կա, կռիվ էի սարքում, պայքարում էի, բայց իզուր, այդ լիրթը տարավ, տարավ, էլի տարավ, հաղթեց։ Լավան ջան, դու հանգստացի, լսի ինչ եմ ասում, ես Արամին կասեմ, Սմբատի հետ կխոսի, ու կտեսնես, ես օրավաղն ա կամ որոշ ժամանակ հետո Սմբատը տուն կգա։ Չէ, չէ, նա հետ չի գա, որ չի գա։ Հա, Արամն ա, բայց հիմա չեմ ասի այդ մասին։ Արամաս։ Տանն ես։ Չէ, Անահիտ ենց եմ եկել։ Վարդ, իսկ տեղյակ ես, Ռուբենը տունա գնացել։ Ռուբենը չէ, տանը չի, պետքա գործի տեղը լիներ։ Ես էլ մտածեցի տունա գնացել։ Մի ոպե, զանգել ես իր ձեռքի վրա։ Զանգել եմ, հեռախոս անջատացա։ Հաստատ երևի տունա գնացել, անջատել ա։ Դու երբ ես գնալու տուն։ Դե, չգիտեմ։ Խնդիրներ կան։ Հետո կխոսենք, լավ Արամ, գիտես ինչ Արամ, միատ լիդուշին զանգի, ինքը հիմա արդեն տանն ա երևի, զանգի Ռուբոյի համար հարցրու։ Լավ կզանգեմ։ Լավ Արամաս։ Հանգստացի, ամեն ինչ լավ կլինի, իմ համով քույրիկս, մի լացվեղը։ Սպասի զանգեմ են անկարգին։ Հա, անհասանելի ա մարդու տղան։ Վայ Ռուբեն, վայ, վայ, վայ։ Չի կարողանում հավաքի իրեն, հասուն մարդ դառնա, ինչքան ուզում ա ավուն ճզմած պահի։ Նոր, ի՞նչ ես լինում, ի՞նչ ա հետդ կատարվում։ Ոչ մի բան, ուղղակի որոշել եմ մենակությանը վերջ դնել։ Այսինքն, քեզ մոտ լուրջ բաներ են կատարվում ու դու դրա մասին չես խոսում։ Չէ, հետ այսօր եմ որոշել։ Լավ, մոռացանք։ Մոռացանք, իսկ կարող ենք հիմա գործից խոսել։ Խոսենք։ Երեկ ինտերնետն էի փորփրում ու մի շատ տարօրինակ բան եմ բացահայտել։ Պարզվում ա, Հայաստանում կան կազմակերպություններ, որ սոցիալական ցանցերի միջոցով երեխեքին պրոպագանդում են ծեռափոխություն։ Լուրջ ես ասում։ Կարդացի ու ապշել էի։ Ուզում եմ մեծ ռեպորտաժ պատրաստեմ ծնողներին զգուշացնող, որ թույլ չտան երեխան որևէ անծանոթ մարդուց ինչ-որ մի բան վերցնի, ուշադիր լինեն ինտերնետին, հետևեն թե երեխան ինչ կայքա մտնում, ինչ ա նայում, ում հետ ա խոսում։ Պետք ա որ։ Հա, գիտեմ, որ տանջալից աշխատանք ա, երկար եմ չարչարվելու, բայց գոնե մի լավ բան կանենք, գոնե ծնողներին կզգուշացնենք։ Բայց արժի։ Հաստատ արժի։ Լավ, ես գնամ տուն աշխատեմ։ Էստեղից աշխատի։ Գնամ տուն, մոր քրուս մենակա չեմ ուզում նեղվի։ Բա Էդգարի ռեպորտաժը։ Ես լրագրող կուղարկեմ։ Կնեղանա։ Ինչ տարբերություն, կարևորը գործը արվում ա։ Լավ, գնացի։ Սպասի, ես քեզ կտանեմ։ Այդա վատ չէր լինի։ Բարի ուր։ Մի տեսակ ես։ Չէ, փոքր աղբյուրս ա կորել, չգիտեմ ուրա։ Ինչ ա, պետք ա ման գանք։ Չէ, արդեն զբաղվում են, հեսա ես ա վերջացնեմ, կմիանամ կգտնենք։ Հասկացա։ Էդգար, լավ ես։
Ես գիտեմ, որ պապա այդ կոնտրակտը կարծեն կապել է։ Ստորագրել եք։ Հա, ստորագրել եմ։ Անդեղ բաներ կար, կուզենայի վերանայել։ Խնդիր չկա։ Կարանք այդ պայմանագիրը չեղել համարենք ու նորը ստորագրենք։ Չէ, կարիք չկա էլ արդեն, եթե մենք մեզ ճիշտ վանենք։ Դե ինձ պահով հանգիստ եղի։ Դու գիտես, որ ես գործի մեջ մաքուր եմ։ Հանգիստ եմ, դրա համար էլ մինչև հիմա աշխատում ենք։ Հիմա խառը ժամանակները։ Բայց դա մենք էլ չենք կարա ապրանք չտանք։ Շուկայում չի կարա ապրանք չլինի։ Այդ էլ գիտեմ։ Դա էդ էլ ինձ վրա։ Պայմանավորվեցինք։ Ուրեմն վաղը չէ միսուրը։ Ինչքան ապրանք ունենք, լստում ենք ֆուրերը ու մտնում ենք շուկա։ Դե առավոտ արի հաշվար կանենք։ Չէ, վաղը չի ստացվի։ Վաղը քաղաքում չեմ, վաղը չէ միսուրը, բայց քո դրամատրության տակ կարամ լինեմ։ Հասկացա։ Դե քեզ գործից չգցեմ։ Ես գնամ իմ գործերին, դու էլ գնա աղբորդ գրտի։ Աղբերս կորած չլիներ, քեզ մեր կու արցունեի տալ։ Ինչի մասին։ Էրիկայի։ Մենք խոսել ենք արդեն Էրիկայի մասին։ Բայց քո ասած նորազը իրար չի բռնում Էդգար։ Ես էլ ուրիշ բան տեսա ու ուրիշ բան զգացի։ Հարցրել եմ, մի հատ էլ հարցնեմ։ Ուզում եմ հաստատ իմանալ։ Սիրում ես Էրիկային։ Հա, սիրում եմ։ Կարո՞ղ մի բան ես քեզ հարցնեմ։ Ինչ ես այդ աղջկանով տենց հետաքրքրված։ Արդեն ասացի, շատ կարևոր մարդ է Էդգար, շատ կարևոր։ Ես չեմ պատրաստում Էրիկային հեռացնել։ Out of the flour, roasted with salt, love, sunflower seeds. Եթե ձեր բնակարանը, բիզնեսը կամ ձեզ պատկանող այլ հաստատություն դուժել է ջրի արտահոսքի հետևանքով և ցանկանում եք ստանալ առավելագույն փոխհատուցում ու ուշադրություն, հենց հիմա զանգահարեք 818-214-88-88 հեռախոսահամարով, վստահեք մեզ և մեր ունեցած երկարամյա փորձին։ Հազարավոր քաղաքացիների համար ստացած խոշոր փոխհատուցումը մեր կատարած աշխատանքի ամենամեծ գնահատականն է։ Առավոտից տանից դուրս ես եկել, հիմա ես գալիս։ Գնացել էի աշխատանք գտնեի։ Ինչի՞, երեխեքդ սոված է։ Չէ, պարապ չեմ կարա նստեմ։ Ինչի՞ ես պարապ մնում։ Առավոտը զարթնի, գնա տրինաժոր, հետո սալոն, մեյքափ մաս, խանութներով, իրիկուններ քո համար գնա մանգալու, ահեն քեզ ուրախ հագեցած լավ օր։ Դրա համար է պապայի տերեսը չենք տեսնում։ Խեղճ մարդը առավոտից աշխատում է ու չի հասցնում։ Չի հասցնում, որովհետև դու ամենտեղ տուն ես առնում։ Ուրիշները շոր կոշիկ են առնում, դու տուն հատում։ Ձեր համար եմ առնում։ Մամ ջան, մենք մեծ մարդիկ ենք ժամանակնա, որ ինքներս մերը ստեղծենք։ Ահա, ստեղծի։ Հեսա կտենամ քո գտած աշխատանքով ինչ ես ստեղծելու։ Ես էլ ինչքան ստեղծեմ, այնքան կծախսեմ։ Մի խոսքով ես աշխատանք եմ գտել։ Նենց չի որ մենակ, Լիդիան ինձ օգնեց։ Բայց դե կարևորը գտել եմ ու վաղվանից աշխատանքի եմ։ Չասես ավոյնց օֆիս։ Չէ, Լիդիան ինձ առաջարկեց, բայց ես հրաժարվեցի։ Ես հենց վաղը կխնդրեմ ինձ աշխատանքի ընդունեն։ Մամուն ասեմ, Արամին թե Վարդին։ Դու հոլոր մեզ շարժվես, քեզ ինձ ինչ աշխատող։ Այդ քո գործը չի քուրիկս։ Երկու ժամից կգնամ ավոյնց տուն։ Մամ։ Մամա։ Ստանում արջկա չեմ հասկանում։ Պապ։ Լիդիա, կարող ա Ռուբենը տուն եկել։ Չէ, ասեմ ավելին, տան ընդհանրապես մարդ չկա։ Լավ։ Պապ, սպասի, ինչ ա եղել։ Ոչ մի բան, աղջիկս, ոչ մի բան չի եղել։ Եթե Ռուբենը գա, արագ ինձ զանգի։ Լավ, պապ ջան։ Վայ Ռուբեն տղա, տեսնես հիմա ինչ ա արել։ Thank you.
մի շիշե բերեք էլի։ Եթե կարելի է։ Փակում ենք արդեն ուշադրություն դնացեք։ Աճախորդս դե նստած փակում եք։ Մի շիշել բեր ասի։ Դավ ջան, արի բրատ, արի նստի, այսօր նշում ենք, արի։ Դու արդեն լավ նշել ես, էլենք։ Ինչ ելնել, չէ, մենք նոր ենք նշում, լարի մը տղեք էլ կես ծանոթացնեմ, ապե։ Մի ուրիշ օր կծանոթանանք, իրանք ոնց որ տեղում չեն։ Չէ, տեղում են, տղեք։ Դավոյեր ծանոթացեք, ապը։ Ռուբ, գնացինք, ավոն քեզ է սպասում։ Ավոն։ Ավոն։ Բախի չի գալի, ասը թոգամ ընկերանք գործարանի բացումը պիտում նշենք։ Ուր է իմ բաժակը։ Լավ, ինչ կարևորը սաղը մերոնք են լես վերցրա։ Էս թո։ Մի րոպե ուր տարար, թո, մենք իրար հետ պետք է խմենք, արի։ Արդեն խմել ենք։ Բայց հաստատ։ Հաստատ։ Մոգ, այս ինչ լավ բան ես ուտում։ Չիշտ ասաց հեջ հավես չունայի բան սարքելու ես շոքին, սարվանանը բացեմ, տեսնեմ դրացա, երևի վահեն ամբերել։ Կանաչ վուտ, են օրնել ես եմ կերել, շատ համովա։ Դե հեսա սեղանը դնեմ հաց ուտենք, հա։ Չէ, ուրիշ բան մի դիր, տեսա հավեսս եկավ, այ ես իրանց մութաբալն եմ շատ հավանել։ Ես էլ հումուսն եմ շատ հավանում։ Իսկ Վահեն դեռ չկա։ Վահի անունը մի տուր, հա, ահավոր ճղայնացած եմ։ Մի ժամ առաջ զանգեցի, վրես մունաթ եկավ, մի խանգարի, մենք զբաղված ենք, ես հետո կզանգեմ։ Էրիկա, ես քանի օր աչքերդ փայլում ա։ Չսկսես։ Ես լուրջ եմ ասում, ես զգում եմ, որ քո կյանքում ինչ-որ մեկը կա։ Մոգ լավ էլի։ Էրիկա։ Դե ոնց ասեմ, իրականում ոչ ոք չկա։ Դե համել կա, չէ, բայց չկա։ Դու քեզ լսեցիր, ուրբաթ չուտել հաց, ուրբաթ չխմել կաթ, հայերը խոսի։ Դե ոնց ասեմ, ես չգիտեմ ինքը ինձնից ինչ ա ուզում ու ինչի ա գալիս։ Էրիկա ջան, այդ մարդը կգա ու մի օր ձեռքիցդ կբռնի, քեզ կտանի։ Ինչ եղավ։ Էրիկա, Արմանին մոռացի։ Մոգ է, տղեն Արմանի մոր քուրի տղան ա։ Ինչ։ Չէ, դու տենց մի վատացի, ինքին ձեր չի խոստովանել, մենք չենք սիրում իրար, ուղակի կամ մի հատ ոնց բացատրեմ, անբացատրելի ուժ, որ ես ուզում եմ անընդհատ ինքը գա, ու իր հետ ինձ հաճելի է, ու ապահով։ Ինձ լսի, Անահիտ, եթե դու իրոք ուզում ես, որ Սմբատը հետ գա տուն, դու իրեն անպայման այդ մասին պետք է ասես, բայց առանց կռիվ անելու, հանգիստ ձևով, պետք է ասես, որ ուզում ես քո կողքին լինի, եթե պետք է, նույնիսկ
կարողա ասես, որ մեղավոր ես քեզ զգում։ Դու մի մտածի հա իմ մասին, ուշ արդեն գնատում։ Քանի՞ս նա որ։ Հա։ Գնալը կգնամ, Անահի ջան։ Գիտեմ, հիմա ոչ ոք քո աչքի լույսը չի։ Բայց ախր այն ռուբոշ չկա, այն անկարգս չկա։ Հզանգեմ, տեսնեմ, գտան դրան։ Արամ, ռուբոյին գտակ։ Հա, գտել ավ ընտունատան։ Այսինքն ընտունատանում ի՞նչ հապատայել։ Բարում ա եղել։ Բարում, հա։ Դրան նայեք, գլխից մեծ գործեր ա ձեռնարկում։ Դու արդեն տանն ես։ Չէ, Անահիտի մոտ եմ։ Ու եթե ինքը այսօր ինձ հետ չեկավ մեր տուն, ես կմնամ այստեղ, Արամ ջան։ Հա, ես էլ ուզում եի ասել, որ ուշ եմ տուն գալու։ Դե հայտ ասելու կարիք չկար, ցավը տանեմ, ես դա գիտեմ, դու ամեն օր էլ ուշ ես տուն գալիս։ Լավ, եթե Ավոն Արուբոյին բերել տուն, խիղճս հանգիստամ։ Հա, հարմարացրու զանգի, հասկանամ ինչ ա կատարում։ Հա, հա, անպայման կզանգեմ, խոսելու շատ բան կա։ Լավ, Արամս։ Հա, մամ ջան։ Ավո, այդ ինչ է արել այդ հերոսը։ Ոչ մի բան, մամ ջան, դու տունն ես, մենք հեսա հասնում ենք։ Չէ, տղես, ես մոր քուրենց եմ, ու այսօր երևի կմնամ։ Ինչ է եղել, մամ։ Ավո, սմբատը տանից գնացել է։ Ո՞նց գնացել։ Դե այսինքն, այդքան երկար հիմա չեմ կարող խոսել, Ավո ջան, կգամ կխոսենք։ Լավ, հասկացա։ Նայ, մամ, եթե պետք է մնամ, բայց որ գալու լինես տաքսիով չգաս, կզանգես կամ հետևից հետ։ Լավ, Ավո ջան, եղավ, եղավ տղես։ Դու հլը զարթնի հերոս։ Վեր կաց, արա շուտ արա, տուն ենք հասնում։ Չեմ հասկանում, այլ ուրիշ տղա չկա։ Ինչի նորից իրանց ընտանիքից։ Սմբատն էլ ասեց, որ բաժանվում ա։ Եթե Ալինան ու Սմբատը նորից միասին լինեն, ի՞նչ կլինի Երիկայի հարաբերությունները։ Իսկ եթե այդ տղեն Երիկային ա օգտագործում վրեժալուծում։ Վահե, լավ, գործերիդ նայի, հետո կխոսենք, հա։ Մերոնք եկան։ Մաշա, ես ներս չես հրավիրում։ Հա, ներս արի, բայց դու ես Շամին։ Ես մենակ ես տանը, ես ինչ լրություն ա ձեր տանը։ Հա, մենակ եմ։ Բա ուր են տանեցիները։ Դեռ չեն եկել։ Այ քեզ բան, ես էլ եկա։ Այսօր առևտրի էինք։ Հա, գիտեմ։ Մամատ մեքենայի մեջ էր մոռացել։ Ասացի բերեմ, մարդ ես, կարող ա վաղը պետք կար։ Չէ, ինչ նեղություն ես քաշել, գոնե մի հատ զանգեիր։ Չէ, նեղություն չի, բա ուր են այս ժամին։ Մաման մոր կուրենց տանն ա։ Հլը չի եկել, մենք ենք իրան այնտեղ տարել։ Չէ, չի եկել ու երևի չի էլ գա, կմնա այնտեղ։ Իսկ պապայինք էլ դեռ չեն եկել։ Տենց ուշ են վերջացնում, հա։ Դե նայածոր։ Լավ է, ես էլ եկա, դե կմնամ հետդ միջև կան։ Չէ, չէ, ի՞նչ նեղություն, Մաշա ջան, հանգիստ գնա, ես ոչ վախենում եմ, ոչ էլ նեղվում եմ։ Արի, ես քեզ կճանապարհեմ համ էլ ուշա արդեն։ Արի, դու իմ համար մի անհանգստացի։ Այկան։ Ես չեմ հասկանում, Ավոյի վրա մեղրակ սած։ Էրիկա։ Հա, Մոկ ջան։ Մենք կարենք խոսենք։ Ինչի մասին։ Այդ տղայի։ Մոկ, մոռացի։ Մեր մեջ իրոք բան չկա, մենք ուղակի ընկերներ ենք, այդքան բան։ Էրիկա, ուղակի ընկերներ չեն լինում։ Ես մի դեպքում կհասկանայի ես ամեն ինչը, եթե Արմանը ողջ լիներ կամ հեռու լիներ քեզանից։ Այդ ժամանակ ես կհասկանայի, որ մորաքրոշ տղան կարա քո հետ լինի, կարա քեզ ուղեկցի ինչ որտեղ, ամենուր քո հետ լինի ու քեզ պաշտպանի, բայց այս դեպքում ես ոչինչ չեմ հասկանում։ Մոկան, հանգստանալու բան չկա, դու հանգիստ եղի։ Ավոն շատ չափված ծեված մարդ է, միշտ հարգանքով ա իմ հանդեպ ու ոչ մի ավելորդ բան իրան թույլ չի տալիս։ Իսկ Ավոն իրական պատճառը գիտի։ Չէ, չեմ կարծում, սկզբում ինձ էր հարցնում,
դրա համար էլ փորձում էր վստահություն ձեռք բերել, որ ճշմարտությունն իմանա։ Հա, ասում էր, որ խոսեմ իր հետ, վստահեմ իրեն։ Հետո ինձ ասեց, որ ինքն ամեն ինչ գիտի, ու ես իր պաշտպանության տակ եմ, ու ոչ ոք ինձ չի կարող նեղացնել։ Իսկ եթե ինքը վրաժալուծում։ Ինչի համար։ Դա չգիտեմ, մոր քուրի չստացված կյանքի, աղբոր մահվան, թե չգիտեմ, բալես հեռու մնա իրանից խնդրումը։ Ինքը վտանգավոր չի։ Էրիկա, դու չգիտես մարդ ինչի ունակ, ու ես ամեն ինչը երբ ջրերես դուրս գա, դողժողը դու ես լինելու։ Չեմ ուզում հավատան, որ մղձավանջը նորից սկսվում է։ Արի դու ինձ լսի, մի թող սիրտը տաքանա իր վրա, հանի իրան ուղակի ուղեղիցդ, որ ավելի շատ չտանջվես։